Այսպիսով պետք է այնպիսի հարթակ, որը կարող է այդ ադրբեջանի ագրեսիվ դրամադրվածությունը, գործողությունները չեզոքացնի, որպիսի մենք հասնենք ճիշտ ադեկվատ պայմանավորվածությունների։ Պարզ է, որ Ադրբեջանը փորձել է պահանջել Հայաստանից նոր զիջումներ, այդ թվում տարածքային զիջումներ, այդ թվում թույլ տալ, որպեսզի ադրբեջանցիները բնակեցվեն Հայաստանում մի քանի 100,000, այդ թվում բազմաթիվ այլ զիջումներ, 24 հատ ռազմական դիրք է զիջվել, որի արդյունքում Հայաստանի առաջնագիծը Ադրբեջանի հետ սահմանը, որը որպես մի գիծ էր գործում շատ արդյունավետ, եւ Ադրբեջանը ոչ մի տեղ չէր կարող դա խոցել, հիմա արդեն մեծ ծակ ունի, եւ դա տվել է Ադրբեջանին Փաշինյանը։ Ձեզ Իրավունք TV-ի տղավարում այսօր հյուրընկալել ենք քաղաքագետ Հրանտ Միքայելյանին։ Բարև ձեզ, պարոն Միքայելյան։ Շնորհակալ ենք մեր տղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Միքայելյան, թերևս քաղաքական իրավիճակներում առկա վերջին քննարկումներից մեկն էր նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հնչեցրած հայտարարությունն այն մասին, որ Հայաստանը հնարավոր է հապկից դուրս գալու որոշում կայացնի։ Ինքներդ ինչպես կմեկնաբանեք նրա հնչեցրած այս արտահայտությունը։ Դե այս իշխանությունների քաղաքականությունը դեպի Ռուսաստանի ազդեցության գոտուց դուրս գալու, դեպի Ռուսաստանի ազդեցությունը Հարավային Կովկասում նվազեցնելու պարզ է վաղուցվանից։ Այս քաղաքականության ընթացքում կարող ենք հիշել, երբ Խաչատուրովին ձերբակալեցին 2018 թվականին եւ հապկին բավական լուրջ հարվածացրին, եւ հետո արդեն Արցախի հանձնման ամբողջ գործընթացը կպնդեմ, որ միտումնավոր եւ նպատակողված տարվելա, որպեսի հենց ոչ թե այսպես ասած պատահական այդպես ստացվել, ոչ թե ուղղակի իրանք ուզում էին, այլ որպեսի ամբողջ Ռուսաստանի դուրս գալու գործընթացը կազմակերպի այս տարածաշրջանից, այս գործընթացի շարունակությունն է նաեւ այս հայտարարությունը։ Մյուս կողմից, իհարկե, Ռուսաստանի քաղաքականությունը կարելի է դիտարկել, որը ամբողջությամբ սխալ է Հարավային Կովկասում, որը շատ թույլ վերլուծության վրա է հիմնված, եւ որը այս վայդրությամբ Ռուսաստանը որոշել է այս Հայաստանի հետ դժբախտությունից ուղղակի օգուտ քաղել եւ Ադրբեջանի հետ պայմանավորվել, եւ այս երկու բաղադրիչ, այսինքն այս իշխանությունների ոչ ինքնիշխան լինելը եւ կախված լինելը արևմուտքից, որը ուղղորդում է դեպի Ռուսաստանի հետ հակամարտության, եւ Ռուսաստանի անգրագետ սխալ եւ այսպես ասած ոչ բարեկամական հարաբերությունը նպաստեց, որպեսզի այս վիճակում հայտնվենք։ Իսկ ներողություն, պարոն Միքայելյան, վերջին շրջանում նաև Ղազախստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև հեռախոսազրույցից հետո նաև բարձրացավ, որ Ղազախստանի նախագահը առաջարկել է նաև նոր հարթակ դրամադրել, որպեսզի Ալմաթիի մի դեպ, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր խաղաղության պայմանագրի կգման գործընթաց տեղի ունենա։ Արդյոք դա հնարավոր է եւ ինչ կտային մեզ։ Նախ, արդյոք Ղազախստանյան հարթակը չեզոք է կամ դրական է Հայաստանի համար։ Եկեք չեզոքը մի կողմ հանենք, դրականը դիտարկենք, որովհետեւ իրականում մեզ պետք է որպեսի դրական հարթակ լինի։ Ինչու է պետք։ Որովհետեւ Ադրբեջանը լինելով ռեսուրսներով ավելի մեծ, ունենալով միանշանակ Թուրքիայի աջակցությունը, նույնիսկ ուղիղ բանակցություններում արդեն հաշվի առնելով Թուրքիայի ոչ ֆորմալ ներկայությունը այս բանակցություններին, ունի լուրջ գերակայություն։ Այսպիսով պետք է այնպիսի հարթակ, որը կարող է այդ Ադրբեջանի ագրեսիվ դրամադրվածությունը, գործողությունները չեզոքացնի, որպեսզի մենք հասնենք ճիշտ ադեկվատ պայմանավորվածությունների, հա։ Հիմա արդյոք Ղազախստանը, ի դեպ հիշեցնեմ, որ նաև Վրաստանը նման հայտ են ներկայացնել, պատրաստ է իր սեփական ռազմական եւ քաղաքական կապիտալը ներդնել, որպիսի Բաքվի ագրեսիան չեզոքացնի։ Պարզ է, որ ոչ, մանավանդ որ Ղազախստանի կարողությունը այս առումով բավականին սահմանափակ է, եւ այսպիսով
Ղազախստանը գուցե եւ կարող է շատ լավ եւ չեզոք հարթակ լինի, բայց դա այն չէ, ինչը այս պայդրությամբ Հայաստանի համար հարկավոր է, որովհետեւ Հայաստանի համար հիմա հարկավոր է այնպիսի հարթակ, այնպիսի պլատֆորմա բանակցեն, որտեղ միջնորդը ունակ լինի ստիպել Ադրբեջանի պայմանավորվածությունները կատարել։ Այսօրվա դրությամբ ընդհանրապես սա դժվար հարց է, որովհետև մենք ունեցել ենք օրինակ ռուսաստանյան հարթակ եւ ռուսաստանը չկարողացավ ստիպել Ադրբեջանին դա անել։ Արևմուտքի կողմից եւս պարզ է, որ այդ ցանկությունն էլ սահմանափակ կարողությունն էլ, բայց Ղազախստանի դեպքում էլ ավելի սահմանափակ է, կարելի ասել բացակայում է, Ղազախստանը այո պատրաստ է հարթակ տրամադրել։ Ինչպես որ ժամանակին օրինակ Մինսկ էր տրամադրում նման հարթակ, դրա համար բազմաթիվ պայմանավորվածությունները աշխարհում եւ այդ թվում նաեւ Մինսկի խումբը օրինակ կոչել են Մինսկի անունով, որովհետեւ Մինսկն էր տրամադրում այդ հարթակը, բայց հիմա արդեն այդ դերը Ղազախստանին է, բայց թույլ Հայաստանը չի կարող նման բանակցություններում արդյունավետ հանդես գա ղազախստանյան հարթակում։ Տեսեք, նաև Ադրբեջանի նախագահն իր խոսքում նշել էր այն մասին, որ Հայաստանի եւ Բաքվի միջև Աստանայում կայանալիք բանակցություններին իրենք եւս կողմ են եւ ցանկություն ունեն քննարկում հանրային քննարկման։ Արդյոք հայկական կողմը այս ամենին պատրաստ է եւ ինչ հայտարարի կարելի է գալ այդ քննարկման արդյունքում։ Պարզ է, որ Ադրբեջանը փորձել է պահանջել Հայաստանից նոր զիջումներ, այդ թվում տարածքային զիջումներ, այդ թվում թույլ տալ, որպեսզի ադրբեջանցիները բնակեցվեն Հայաստանում մի քանի 100,000, այդ թվում բազմաթիվ այլ զիջումներ եւ այդ թվում նաեւ լրացնել Հայաստանը, որպեսզի Հայաստանը չբարձրացնի Ադրբեջանի հանցագործությունների թեման կամ չբարձրացնի օրինակ գերիների, այդ թվում քաղաքական գերիների հարցը, հա, եւ այստեղ արդյոք այս պարտադրումը թույլ է տալու հարթակը։ Ընդդեմ դեպքում իմ կարծիքով այո, հենց դրա համար Ադրբեջանը մեծամասամբ դրական է տրամադրված։ Իդեպ Ադրբեջանը նաև վրացական հարթակին է դրական տրամադրված, բայց Ադրբեջանը չի ուզում ոչ ռուսական հարթակը, ոչ էլ արևմտյան հարթակը, որովհետև նորից եմ ասում, դրանք ամեն դեպքում պարտադրական ինչ-որ էլեմենտներ ունեն։ Նորից եմ ասում, Ղազախստանը կարող է լավ դրական չեզոք, ավելի ճիշտ չեզոք հարթակ լինել տեսականորեն, եւ իր առավելությունը նաեւ այն է, որ մյուս խաղացողները եւս կարող են այդտեղ հավաքվել, այսինքն միջնորդները, դիտորդները եւ այլն, բայց քանի որ հարթակը ինքնին չի կարող Ադրբեջանին պարտադրել, ապա հենց դրա համար Ադրբեջանը ուզում է այդ հարթակը, որովհետեւ այդ հարթակում Թուրքիայի աջակցությամբ արդեն Ադրբեջանը պարտադրել է Հայաստանին։ Հասկանալի է, իսկ բարո Միքայելյան, դատեսեք, օրինակ վերջին շրջանում նաև Հայաստանի կառավարությունը հաստատել է սահմանազատման հանձնախմբերի, հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որն ի դեպ ներկայացվելու է ազգային ժողովի հաստատմանը։ Հիմա ինչու՞ է կայանում հարցը։ Սա կարող է արդյոք վերածվել վաղը նոր կապիտուլյացիոն փաստաթղթի հիմք որպես։ Ոչ թե կարող է, հենց դրա համար արվում ամեն ինչը։ Նախ կապիտուլյացիան ինչ է ենթադրում։ Ենթադրում է, որ մեզ պարտադրում են իրենց համար ցանկալի եւ մեզ համար ոչ ցանկալի պայմաններ։ Եվ եթե մենք դիտարկենք օրինակ Տավուշյան գործընթացը Կիրանցի շուրջ, ապա դա մաքուր եւ բացահայտ կապիտուլյացիոն գործընթաց էր, որտեղ Հայաստանը զիջեց տարածքներ, այդում կենսական նշանակության այս վայրերի, այդում կարևորագույն ճանապարհային, ենթակառուցվածքային, օրինակ գազը, էլեկտրոէներգիա եւ այլն տեսանկյունից, բայց դրան գումարած, որը ել ավելի կարևոր է, ռազմական դիրքեր, 24 հատ ռազմական դիրք է զիջվել, որի արդյունքում Հայաստանի առաջնագիծը Ադրբեջանի հետ սահմանը, որը որպես մի գիծ էր գործում շատ արդյունավետ եւ Ադրբեջանը ոչ միտեղ չէր կարող դա խոցել, հիմա արդեն մեծ ծակ ունի եւ դա տվել է Ադրբեջանին Փաշինյանը։ Սա բացահայտ մաքուր կապիտուլյացիան է, թեև կա սուտ նարատիվ, որ դրանով մենք խաղության մոտեցանք, սուտ է իհարկե։ Հիմա ինչ վերաբերվում է այս կանոնակարգին եւ այն, այսինքն
խոսք է գնում նրա մասին, որ Ադրբեջանը նոր ու նոր պահանջներ է ներկայացնելու եւ Հայաստանը դրանք կատարելու։ Այսինքն Հայաստանը արդյոք ազդում է այդ սահմանային նոր գծի վրա։ Այսինքն որտեղ այդ գիծը ձեռնտու է Ադրբեջանին, Ադրբեջանի նամանում, որտեղ խորհրդային սահմանը, որը նորից եմ ասում, բազմաթիվ անգամներ ասել եմ, խորհրդային սահման որպես հիմք կամ, չգիտեմ, սուրբկով ընդունել, դա հիմարություն է ուղղակի, այսինքն Ստալինի գծած սահմանը մեզ համար ինչ-որ սրբություն է դարձել, ու ոչ թե մեզ համար, այլ իշխանությունների համար, բայց այս սահմանը, որտեղ Ադրբեջանին ձեռնտու չէ, Ադրբեջանը ասում է փոխենք, որտեղ ձեռնտու է, ասում է պահենք, հա, այսինքն ամբողջ գործընթացը իրականացում է Ադրբեջանի օգտին։ Ինչ է անում Հայաստանի կողմից այդ հանձնաժողովը, ուղղակի իրականացնում է եւ պատրաստում է օրենսդրական փաթեթներ, որոնք այդ Ադրբեջանում կայացած որոշումներ պարտադրում են Հայաստանի Հանրապետությանը։ Եթե այս պաշտպանությունը հասկանում ենք, ապա հասկանում ենք, որ այս գործընթացը ամբողջությամբ ինքնին կապիտուլյացիոն է եւ մեծ հաշվով 6 տարի Հայաստանի Հանրապետությունը կապիտուլյացիայով է զբաղված եւ այդ կապիտուլյացիան սկսվել է 2018 թվականի մայիսին, երբ Նախիջևանի ուղղությամբ Ադրբեջանը հարձակվել է եւ իշխանության չարձականքման պատճառով վերցել է որոշակի տարածքներ, որից արդեն օրինակ Արենիի հատվածներն են դարձել խոցելի եւ այլն։ Եվ այս գործընթացը անդադար շարունակվել է այս 6 տարի, ներառյալ իհարկե ամենամեծ բանը դա Արցախի հանձնումն է 2023 թվականին եւ 2020 թվականի տհրաչակ հայտարարությունը։ Իսկ Արցախի հանձնումից հետո իհարկե գալիս է նաեւ արտագաղթ ասվածը, եւ մենք գիտենք, որ դուք արտագաղթի ինչպես նաեւ ծնելիության մասին, վիճակագրության մասով ավելի ճիշտ բավական լուրջ ուսումնասիրություններ ունեք կատարած, եւ արդյոք կարող ենք ասել, թե ինչպիսի տեմպերի մասին են դրանք հոգայում։ Նախ ստեղ հարցը, թե որտեղից է այդ արտագաղթը, որ ժողովրդական հատվածից, որովհետև օրինակ արցախցիների շրջանում արտագաղթը շատ ավելի արտահայտված է, երևի կարող ենք ենթադրել, որ մինչև 20,000 արցախցիները արդեն լքել են Հայաստանը, նկատի ունեմ ամբողջ Արցախի բնակչությունը, ոչ միայն վերջում արտագաղթացիները, այսինքն դա բավականին մեծ թիվ է, երևի մինչև 15% կամ 10-ից 15%-ի մասն ենք խոսում։ Հայաստանի մասով արտագաղթը հիմա ոչ միանշանակ միտումներ կան, այսինքն կան որոշակի կազմի փոփոխություններ, վերջին տարիներին մենք ունեցանք ներհոսք Հնդկաստանից եւ Ռուսաստանից, բայց Հայաստանից արտահոսք շարունակվել է, բայց եթե գումարային թվերը նայենք, ոնց որ ստացվում է, որ մոտավորապես զրոյական վիճակ է։ Իրականում պարզե, որ արտագաղթը կա, հայաստանցիների արտագաղթը կա, բայց հաշվի առնելով, որ տնտեսական վիճակը այնուամենայնիվ բավականին կայուն է եւ այդ թվում արտաքին պատճառներով, այդուն որոշ այլ երկարատև միտումներից ելնելով, Հայաստանի տնտեսությունը բավականին հարակ տեմպով աճում է, արտագաղթը սահմանապակ է եւ դեր աղետալի չափերի չի հասնում, բայց պարզ է նաեւ, որ եթե տնտեսական վիճակը իրականորեն փոխվի, ստեղել կարող են փոփոխություններ լինել, մանավանդ որ Արցախի կորուստը երկարատև տնտեսական աճի կորուստը լաբերը, ուղղակի դա այսօրվա դրությամբ այդքան շատ չի զգացվում, բայց անպայմանորեն զգացվելու է։ Իսկ նաեւ Հեկբալ Միքայլյան, նման բարդ իրավիճակներից դուք ինքներդ ո՞րն եք համարում արդյոք հնարավոր ելքը։ Նայած եթե ես ասում եմ ելքը, ապա առաջին հերթին գալիս է հարցը, թե ով է այդ ելքը իրականացնելու կամ փնտրելու։ Եվ ստեղ authority կամ իշխանավորի կամ այսպես ասեմ ինքնիշխանի հարցը գալիս, ով այդ աստիճանի ինքնիշխան եւ կարող, որպեսզի այդ իրավիճակը փորձի լուծել։ Պարզ է, որ ներկայիս իշխանությունները ամբողջությամբ ինքնիշխանություն չունեն, մենք ունենք հիմա արևմտյան ներկայացուցիչներ պաշտպանության նախարարությունում, մենք ունենք օրինակ ոստիկանության բարեփոխումներ, որոնք թելադրվել են, մենք ունենք օրինակ ստեղծված արտաքին հետախուզության ծառայություն, որը ուղղված է որպեսի արևմուտքին սպասարկի եւ այլն, այսինքն արևմուտքի նկատմամբ ինքնիշխանությունը չկա։ Երկրորդը, Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ ինքնիշխանությունը չկա։ Ինչու չկա։ Նախ մենք տեսել ենք, որ բազմաթիվ անգամներ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան
ուղիղ աջակցել է ներկայիս իշխանություններին, խառնվելով Հայաստանի ներքին գործընթացների։ Բացի այդ, երբ որ Ադրբեջանի նախագահն սկսում է Հայաստանի սահմանադրության մասին, փոփոխության մասին խոսել, Հայաստանի ներկայիս իշխանությունը սկսում է այդ թեզերը վերարտադրել։ Եվ բազմաթիվ նման դրվագներ տեսել ենք, բայց սա արդեն այս մեկը արդեն ամբողջությամբ բավական է, որպեսզի ցույց տանք, որ Հայաստանը այս պայդրությամբ նույնիսկ Ադրբեջանի նկատմամբ ինքնիշանությունը կորցրել է։ Հիմա Ռուսաստանը։ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում էականորեն նվազել է, Ռուսաստանի ուժերը դուրս են բերվել բազմաթիվ շրջաններից եւ այլն, բայց ամեն դեպքում ստրուկտուրալ ազդեցությունը այս տարածաշրջանում Ռուսաստանի այնքան մեծ է, որ Ռուսաստանից զգալիորեն կախված է Հայաստանի գոյության հարցը, որի մասին Ռուսաստանից բազմաթիվ անգամներ ասել են եւ շարունակում են խոսել, հա, եւ իսկապես դա այդպես է, ով որ դա շղթում է, նա կամ չգիտի, կամ ուղղակի, այսպես ասած, հատուկ շահեր ասպասարկում, եւ այսպիսով Հայաստանը իրականում Ռուսաստանի նկատմամբ ինքնիշխանություն չունի, բա ում նկատմամբ ունի, այսինքն սեփական տարածքում նույնիսկ Հայաստանը ցանկացած քաղաքականություն մշակելիս հաշվի առնում բազմաթիվ դրվագներ։ Հիմա լավ, իշխանությունը ամբողջությամբ կախյալ է այս վերանշյալներից։ Ընդդիմության մեջ արդյոք կան ինքնիշխան ուժեր։ Սա շատ լուրջ հարց է։ Ես այդպես ասեմ, կախվածությունը ամեն դեպքում կա տարբեր ուժային կենտրոններից եւ բացի այդ կա եւս մի խնդիր։ Նույնիսկ եթե ուղիղ կախվածություն ինչ որ մի շրջանում կամ քաղաքական խմբում քիչ է, արդյոք այդ ուժը պատրաստ է գործել այնպես, որպեսզի արդյունավետ փոխի երկրում իրավիճակը, եւ հասկանում ենք այստեղ, որ ներքին իրավիճակը առաջին հերթին պետք է փոխվի։ Այս իշխանությամբ իրավիճակը չի կարող լուծվել, այսպիսով իշխանությունը պետք է փոխվի։ Եթե իշխանությունը փոխվում է, արդյոք փոխվում է դեպի լավը։ Իհարկե դժվար է պատկերացնել, որ այս իշխանությունից վատ բան կարող է լինել, բայց տեսականորեն կարող է, որովհետեւ պատկերացնենք, իշխանությունը փոխվում է եւ Հայաստանի վրա իրականացումը Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից հարցակում։ Օրինակ, կամ ինչ որ ուրիշ բան, օրինակ, չգիտեմ, ինչ որ անգրագետ քաղաքականություն, որի արդյունքում տնտեսությունն է փլուզում, կամ ինչ որ ուրիշ բան։ Այսպիսով պետք է լինի պատրաստի քաղաքական ուժ, որը ունի ծրագիր, ունի կարողություն այդ ծրագիրը իրագործել, թե կադրային, թե մտավոր, թե քաղաքական, եւ այդ քաղաքական ուժը պետք է գործի նաեւ համագործակցության մեջ այլ ուժերի հետ։ Այդպիսի հայտ այս պայմանությամբ մենք ունենք, կարելի ասել, Բագրատ Սրբազանից, հա, բայց այստեղ կան խնդիրներ։ Մի հոգին խորհրդանական համակարգում չի կարող ամեն ինչը փոխել, ու առհասարակ չի կարող ամեն ինչը փոխել, պլյուս դրան Բագրատ Սրբազանը նաև բազմաթիվ, կարելի ասել, արդեն ինչ տեսնում ենք, փորձ է ձեռք բերել տարբեր դրվագներից, այսինքն սկզբից շատ բաները իր համար էլ էին բացահայտում, հա, եւ այսպիսով մենք ստեղել ունենք խնդիր, այսինքն ակտորի խնդիրը, էլիտաների խնդիրը եւ այն ուժերի խնդիրը, որոնք պետք է դա իրագործեն, սա է իմ կարծիքով ամենամեծ խնդիրը, մեծ հարցը, որովհետեւ այն ժամանակ, երբ 2020 թվականի նոյեմբերին ընդդիմությունը չկարողացավ, իսկ իրականում չուզեցավ իշխանապողություն իրականացնել, կամ 2021 թվականի փետրվար-մարտին, երբ դա էլի հնարավոր էր, չկարողացավ կամ չուզեցավ դա իրագործել, ընդդիմությունը համաձայնվել է, գուցե ոչ բացահայտ, համաձայնվել է, որ 2023 թվականին իշխանությունները Արցախը կհանձնեն, որովհետև նրանց ծրագիրը բացահայտ էր, եւ նաեւ ով այսօր չի կարողանում կամ չի ուզում խոչընդոտել իշխանությունին, նրանք էլ են համամասնակից, հատկապես այն մարդիկ, ովքեր ասում են, որ իրանք հիմա քաղաքականությունից դուրս են, իշխանության դեմ չեն եւ այլն, հա, հասկանում ենք սա։ Այսպիսով այսպիսի խնդիր է ստեղծվել, որ Հայաստանում հենց այն գործող ուժերի պակաս կա, որոնք կարող են դա իրագործել։ Իսկ ինչ վերաբերում է արդեն կադրային լուծումների, ապա դա միշտ հնարավոր է, որովհետեւ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր, ասենք, տարբեր դրվագներում, այդ թվում տարբեր շարժումներին, նույն Բագրատի շարժմանը աջակցել են, եւ կարելի է տեսնել, որ կադրային ռեսուրս կա, ուղղակի քաղաքական ռեսուրս չկա։ Սա է խնդիրը։ Հասկանալի է։ Շատ լավ, պարոն Միքայելյան, ձեզ շատ շնորհակալ ենք հետաքրքիր եւ ավանդակալից պատասխաններ հնչեցնելու համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ քաղաքագետ Հրանտ Միքայելյանը։ Ստեսություն։